Ինչ ենք խաղանում, Մանուկ, ինչ խաղի մասին է խոսքը։ Նայեք, այս նախադասությունը, որ ստեղծվեց, այսինքն սա ինքը իրան ստացվեց այս ամեն ինչը, որովհետև սա սենց վերածեցի իրան խաղի, որովհետև չեմ ուզում մարդկանց ավելի բարդ երևա, իմացաք ինչպես, այս ամբողջ ես վերածրեցի, այս առողջ ապրելակերպը դեպի խաղի վերածրեցի ու ասեցի, եկեք ճիշտ խաղանք այս խաղը, որպեսզի մենք միֆերից, սխալ ինֆորմացիաներից հեռու մնանք։ Ու ստեղծվեց այս նախադասությունը ինքը իրան։ Իսկ սպորտ դահլիճից դեպի վիրտուալ տիրույթ, հետո վիրտուալ տիրույթից դեպի հեռուստատեսություն, ինչպիսին է այս ճանապարհը։ Ճիշտ ասած, այս ամբողջը ինքը իրան ստացվեց, ինչպես ինձ որ ասում են, սոցիալական ցանցերով ավելի ակտիվ եղի, ավելի ակտիվ եղի, կիսվիր քո ինֆորմացիան, որպես ավելի շատ ստանաս, իհարկե ուրիշ բան նկատի ունեմ ստանալուն։ Ես դեմ էի, ես ասում էի սոցիալական ցանցերը պետք չի, չգիտեմ ինչ, ես այդքան ակտիվ չեմ մեջը, ինձ ինչ օգուտ դրա մեջ, բայց մի օր չդիմացա, ճիշտ ասած, սենց մի օրվա ընթացքում մի քանի հատ տարբեր հոլովակ բերեց ինձ, այդ մարզիչներից կամ սննդաբաններից, որ սխալ են խոսում, սխալ են, ինչ որ ավելի շատ վարժություն էին ներկայացնում, իմ առաջի վիդեոն այնտեղից սկսեց։ Սխալ են ներկայացնում, մեկ, երկու, էս ինչ արա, սենց կնի, արա, էս ինչ եղել, սենց մի անգամ դրեցի հեռախոսը դիմացս ու մի անգամ խոսացի, ասի, գիտեք ինչ կա, էսի անելով, էս չի հարի։ Ասում եմ, դեղային նիհարեցում չի լինում, մարմինը ինքը հավասարաչափ ջարբը հեռացնում է իր մարմնից, դեղային նիհարեցում պիտի չի կարա լինի, ո բան չես, բժիշկ չես, լիպոսակցիա անես, ասենք մի տեղից քաշես էդի։ Իմացա, ու այդ վիդեոն անցավ, թռավ ինքը իրան, ու երկրորդը սարքեցի, նույնպես երրորդը, չորրորդը, ու սենց ինչ-որ բան դարձավ ինձ։ Ինքն էլ է ինձ մոտիվացնում այդ ամեն ինչը, հասկանում եք, ու ձգտում եմ ավելի շատ տամ մարդկանց, երբ որ մարդիկ ինձ գրում են, ասում են, գիտեք ինչ կա, այս ձեր խորհուրդներին հետևելով, այս ինչքան քաշ եմ կորցրել, ես քո խորհուրդներին հետևելով, ճիշտ է, առաջ սխալ էի մարզում կամ ինձ սխալ էին ուղղորդել, սկսեցի ավելի ճիշտ սնվել, ավելի մաքուր սնվել, մարդկանց մտածելակերպից հանեցի նիհարել կամ քաշ չաղանալ բառը կոնկրետ հանեցի, ասում եմ, մեր մոտ կա լավ զգալ, մեր մոտ կա ճիշտ մարմինի կառուցվածք ունենալ, մեր մոտ չկա նիհարել կամ չաղանալ։ Ու այնտեղ սկսեց այս ամեն ինչը, ամեն օր ձգեց, որ կարողանամ ես ավելի շատ անեմ, մարդկանց բանը, անդրադարձը իմ հանդեպ ավելի լավ էր ու էդին ձգտում եմ տենց, որ ավելի ամեն օր ինֆորմացիա տամ ավելի շատ մարդկանց։